սենց խայտառակ մակարդակի խորհրդարան, ես, գիտեք, բազմաթիվ գումարումների պատգամավոր եմ եղել, ամեն ինչ տեսել եմ, բայց այս աստիճանի այլանդակություն, ուրիշ բառ ես չեմ կարող ընտրել, որովհետև խորհրդարանական ընդհանրապես մշակույթի հետ այս ամեն ինչը որևէ կապ չունի։ Ոչ միայն կապ չունի, իշխանությունները անգամ չեն էլ հասկանում, որ սա բացի նրանից, որ մենք մեր մեջ ենք այս խոսակցությունը ունենում, դուրսն էլ են լսում։ Եվ երևի ամենախայտառակ բնորոշումներն են տալու հաստատ այս խորհրդարանին եւ մանավանդ այս իշխանություններին։ Իշխանությունները չեն հասկանում իրանց պատասխանատվությունը։ Իրենք պետք է ամեն ինչ անեն սանձելու, բայց հիմա իրանք երևի ստացել են հրահանգ, ընտրությունները մոտենում են, ես այդպես եմ տեսնում, որտեղ այս խանդավառ կերպով հայհոյախոսությունները, որ մեկը մյուսին հերթ չտալով խոսում է, այդ նշանակում է ինչ-որ երևի մրցանակ է սահմանվել ցանկում տեղ գրավելու համար, ով ավելի հուժկու հայհոյանքներ կարտաբերի։ Եվ սա մենք տեսնում ենք, մարդիկ կան, որոնք այս ընթացքում չէին էլ, այսպես ասած, դրսևորվել։ Հիմա ես ավել ինչ որ գնահատական տալու խնդիր էլ այս առումով չկա, որովհետև այնքան պերճախոս է ինչ որ իրականում տեղի ունենում, մարդկանց աչքի առաջ է դա կատարվում, եւ սրանից ակնհայտ որևէ բան ասելը ուղղակի անհնար է, որովհետև մեկնաբանելն էլ չի տա այն էֆեկտը, ինչ որ ասում է մարդ մի անգամ ավելի լավ է տեսնի, քան 100 անգամ լսի։ Հիմա մեր ժողովուրդը ամեն օր ականատես է լինում այս ամեն ինչին։ Հետո երևի իրանք երևի որոշել են օրինակ վերցրել, տենց քաղաքական դաշտում էլ ակտիվ մարդիկ կան, չէ, որ հայհոյախոսությամբ են իրենց դրսևորում, երևի մտածում են, որ սա էլեկտորատ է իրանց ապահովում եւ փորձում են այդ էլեկտորատից ուզում են, այսպես ասած, օգտվել։ Լևոն Քոչարյանը իրան շատ կոռեկտ է պահել, շատ կոռեկտ։ Այն ինչ որ իրա դեմ ասել են, որևէ անձ, ես անգամ զարմանում եմ, որ ինքը կարողացել է այդքան էլ համբերել։ Այն ինչ որ իրա դեմ ասում են եւ իր հասցեին են ասում, ամեն մարդ չի կարող բանը տանել։ Դահլիճում սեռական բնույթի հայհոյանք հնչեցրել։ Դե իսկ պետք է ազգային ժողովում հայհոյել մարդու ամբողջ տոհմը, հա, եւ դա կատարի փոխոսնակը, ո՞վ է տեսել տես բան։ Հա, ես էլ գիտեք այնքան բան մարդկանց վրա հղում անելով կասեմ։ Ասում եմ, հենց դու էլ ասեցիր, էլի, էլ ասել է ոնց ա լինում։ Մարդիկ ասում են ո՞րն է, ասի կարելի է, ես էլ լսել եմ ու գնամ մի հատ հայհոյախառը արտահայտություն։ Եղավ որ ես չհայհոյեցի։ Ասում եմ, ի՞նչ տրամաբանություն է։ Այս պրիմիտիվ բանի հետևում թաքնվել հնարավոր չի այլևս։ Իշխանական պատգամավորները անհանգիստ էին, ասում էին, ինչու չի եկել Լևոն Քոչարյանը։ Երեկվա միջադեպից Ինչի, ուզում են շարունակեն, հա։ Այսինքն, այս իրանց էությունն է դա։ Իրանք այլևս փաստարկված բանավեճի անկարող են։ Իրանք հասկանում են, որ ձախողվել է իրանց քաղաքական կուրսը, նոր էլ այստեղ ասեցի հանձնաժողովում։ Այս մարդկանց գիծը բոլորովին ուրիշ տեղ տանող գիծ է։ Իրանք ուզում են թաքցնեն այն, որ հայ ժողովրդին որպես զոհ ուզում են մատուցեն ցեղասպանին։ Էս է իրանց ուզածը։ Հայ ժողովուրդը սա պետք է հասկանա։ Եվ սա փակելու, քողարկելու համար ամեն ինչ էլ պատրաստ են։ Հայհոյանքներ, բանավեճերը վերածեն այս քաշքշուկի փողոցային մակարդակը, անգամ մեր փողոցում մարդիկ ավելի կոռեկտ իրար հետ խոսում եւ իրար պահում։ Այսինքն ստացել են հրահանգ քանդ ու քարափանել ընդհանրապես խորհրդարանական մշակույթ կոչվածը, եւ մենք մեր այս պատկերը ցույց տանք ամբողջ աշխարհին։ Սրանից Երբ ֆեյսբուքյան էջում գրել էր, Մի րոպե, հերթ։ Մանդատները պետք է վայր դնի, պետք է լուծարվի այս խորհրդարանը։ Դե խորհրդարանը արդեն գնում է լուծարման, էլի բան չմնաց։ Ինչի հույսներս են, որ ժողովուրդը այս ամեն ինչը տեսնելով իսկապես նորմալ խորհրդարան ընտրի, որ այն հարցերը, որոնք կուտակվել են մեր ժողովրդի համար կարևոր, վերջապես այդ հարցերով սկսի զբաղվել։ Մենք ունենք առաջին մանդատով օժտված, առաջնային մանդատով օժտված մարմին, որը փողոցային ռազմորկեքի, փողոցային հայհոյախառն այս միջադեպերի մեջ է թաղված։ Արսեն Թորոսյանը այսօր ֆեյսբուքյան էջում գրել է հարցը Լևոն Քոչարյանի կողմից խորհրդարանի դահլիճում ինչ է կարծում, պետք է մանդատը Այսինքն, նայեք, վարչապետը թող իր բանը պաշտոնից հրաժարվի, հայհոյանք հնչեցնելով, իրանք էլ ասում են, գիտեք ինչ, շատ պարզ մի հատ խոսք կա, քամի ցանողը փոթորիկ է հնձում։ Իրանք քամի են ցանել, փոթորիկ են հնձում։ Էս է իրականությունը։ Սրանից պետք է ազատվել, իրանք չեն հասկանում, որ սա ուր է տանելու։ Սա իրանց համար էլ է շատ վատ լինելու։ Իրանք պետք է իրանց պահեն օրենքի շրջանակներում, քանի որ ունեն նաև բավականին լուրջ պաշտպանվածություն իշխանական։ Հիմա այդքանը փաստորեն իրենց չի հերիքում։ Էսա դառնում, էդ իրանց չի հերիքում, հիմա ուզում են, այսպես ասած, ավելի խայտառակ ձևով իրանք իրանց հարցեր լուծեն։